եմի պատետը խնդրում եմ ձեր ցուցումները հաստատ։ Խնդրեմ հարցերի համար։ Ես մի քանի հարցեր ունեմ, պարոն Գերոփյան, խնդրում եմ նաև անարդարնանք այդ նախորդ նախագծին, որ դուք 2 հոսով հետաձգեցիք 1-2 աഴ്ծ դրա հետ ամեն դեպքում կա։ Ա տեսեք, հիմնավորումը, երբ որ նայում ենք, ես օրինակ այդ մասով նաև համաձայն եմ այդ հիմնավորման հետ որ փուլային պետք այդ է այդ լուծումները լինի, այսինքն ապրանքներ, որոնց ներմուծումը ազատվելու է սահմանի վրա ավելացած արժեքի հարկից։ Շատ լավ, ձևակերպած կար եւ սա համարվում էր երկրորդ փուլը, կարծեմ, այդպես էր նշված, եւ այդ փուլային տարբերակը նշանակում է, որ աշչանաբար նայելով գնալ առաջ։ Հիմա եթե դրատապությունը կա, իրական անհրաժեշտությունը կա, երկու ամիսը առանցնել երկար շրջան առելա է, էլի։ Ինքը մի ամբողջ հաշվետու տարվա 1.6-րդ մասն է։ Այս կանալը շրջանառել է, եկել հասել առաջին թերթում եւ այլն։ Այսինքն մի տեսակ ոնց որ հետեւողականություն չենք ցույցաբերում մի բանի համար, նորից։ Տնում ենք նպատակ, առաջացնում ենք սпасումներ։ Հիմա այս նախագիծը վստահ ենք, չէ՞, որ դրվել էի դրաֆտում, առաջին դերցում անցել է, շատերի մոտ առաջացել է спаսումներ, տնտեսությունն էլ էսի բանը, իրանք իրंचं իրան իրան վարկագիծը նաև դրան են համապատասխանեցրել եւ այլն։ Այսինքն եթե մենք այդքան հակված ենք, որ տնտեսությունը զարգանա, օկնենք, բ է որպես պետություն տնտեսության առթա դուք խոսում եք արթունաբերության մասին, ի վերջո նաև այստեղ արթունաբերական իրական վարկագիծի այստեղ հակասություն կա։ Հիմա ոչ շատ ուռացնենք, մեծացնենք, ոչ էլ փոքրացնենք, բայց սա հետևողական վարկագիծ չի։ Սա մեկ։ Ա, Ձեր տեսակետը երկրորդը։ Հիմա պան Քերոփյան, դուք որ հնչեցնում եք նաև մեր վիճակագրական կոմիտեի պետական վիճակագրական աշխատնական թվերը, Նորից ամբողջական չեք ասում։ Անցած անգամ դες ընտրեցի հորդորեցի։ Դուք օրինակ չեք ասում, որ արդյունաբերության մեջ, օրինակ, հանկ արդյունաբերության նվազում են կունեցել։ Չեք ասում, որ գյուղատնտեսությունը նվազում է, որ դրանք խնդիրներ են։ Իսկ երբ որ մենք անընդհատ խոսում ենք տվացիալ կամ իրական ձեռբերումների մասին, մոռանում ենք խնդիրները, այդ խնդիրները ո՞չ են վերանում։ Իրենք իրենց հիշեցնել են տալիս, չէ, ի՞նչ դուք նախարար եք գյուղատնտեսության ոլորտը ունի օբյեկտիվ աճի հնարավորություն, օբյեկտիվ աճի, որտեվ գնաճը կա, ապահանջարկն է մեծացել, բայց առաջարկը կկրճատվuma։ Սա բերում է նաև գյուղատնտեսական մթերքների գնաճի եւ այլն։ Սա պիտի մենք անընդհատ ասենք, այդ թվում դուք պիտի ասեք որպես պատասխանատու, որ անընդհատ մեր օրակարգում դա մնա, իսկ դուք չեք ասում։ Հիմա վերադառնալով այս այս օրենքի նախագծին, որը դուք եք ներկայացնում։ Հիմա, տեսեք, 2 տարուց ավել այդ ուրեմն կարքավորումը ԵԱՏՄ-ը կա, դուք ասացիք, չէ՞, որ 2020-ի նոեմբերից։ Հիմա 2023 թվականի փետրվալն է։ Եվ մենք ասում ենք, որ ընդամենը 5 ապրանքա հայաստանի հանրապետության, որ เรสเตอร์ մտել է եւ կարող է օրինակ ռուսաստանի պետական գնումներում այդ ապրանքները գնվի, որը հայաստանի արտադրանքն է եւ դա կարող է դառնա նաեւ արտահանում։ Հիբա լավ է ամբողջ ժամանակը հատվածի մեջ։ Որ կար։ Կարող է սիրավական կառկավորումների որոշակյութան բացակայությունն էլ ազդել դրա վրա որ եթե դուք նոր եք բերել եւ ճանաչում եք օրինակ առեր դրավցունա բերական պալատը դուք ճանաչում եք որպես այն ինստիտուտը որը պիտի տա այդ փորձակնությունը որ այդ ապրանքը այeto դուք որպես պետական մարմին դա մցնեք ռեգիստրի մեջ հիմա էս էս մի ամբողջ ժամանակ հատված համ կարևոր ու մեք ասում եք շատ կարևոր է տարբեր երկրների վարչապետների հետ խոսում եք եւ այլն բայց մենք մեր գործը մեր տնային աշխատանքը չենք անում հիմա իրավական որոշակյությունը որքանով ազդել ես չգիտեմ վստահ եմ դուք էլ չեք կարող այդ գնահատականը տալ բայց որ պետք է ա եղել իրավական որոշակյությունը գործ ընդացի համար այսօր դուք զեկուցում եք այդ մասին Այսինքն, այսս խնդիրներ կան, որոնք փաստացի, սրանք մաներ խնդիրներ չեն, սրանք վերաբերմունք են իրական հողի վրա։ Մենք մի բան դուք, մի բան, ասում եք, իրականությունը բոլորովին այլ տեղ է, մի քիչ, շատ այլ տեղ է կամ մի քիչ աջ այլ տեղ է։ Խնդրում եմ ինձ բարձրացած այդ հարցերին, հա, պարոն Քերոփյան, պատասխանեք։ Շնորհակալություն։ Երեք հարցերի համար էլ առաջինը պետք է նշեմ որ իհարկե բոլորս էլ ուզում են, ենք է, որ այն կարկավարումները որոնք հեշտացնում են բիզնես անելը Հայաստանում ինչքանով է շուտ ընթանում, բայց նաև մենք կարողանում ենք կշռել թե ոչ մի երկու ամիս ասելով նախ դրական ունենք, ոչ մի երկու ամիս, դա կարող լինի երկու շաբաթ օրինակ, եւ մենք պատրաստ ենք կամ հասկանում ենք որ

արդեն դրա մեջակված տարբերակը, որը պիսի միասին քննարկենք եւ վերջնական երկրորդ ընթերցմամբ հաստատենք։ Հիմա երկրորդ հարցը տնտեսական ցանիշների վերաբերյալ, իհարկե մենք այսօր հիմա խոսում ենք մշակող արդյունաբերության մասին, դրա համար ես ասում եմ մշակող արդյունաբերության տվերը։ Հանք արդյունաբերությունը, ճիշտնասած դուք գիտեք որ մենք փորձում ենք ընդ տեսական կառուցվածքը փոխենք այնպես, որ հանկարծնաբերությանը չդառնա գերիշխող ուժ, բայց հանկարծնաբերության նվազումը նպատակ չի։ Այն առումով դուք պետք է իմանաք, որ հանկարծնաբերության նվազումը ըստ էության տեղյա ունեցել խոշոր երկրորդ խոշոր հանկի կանգնած լինելու պատճառով, այսինքն թեղուտի անկավարի, որի սեփականատերը եւ փողկապակծված պարտընորները, գործընկերները, բոլորը հայտնվել են սանկցիայի տակ եւ այդ պատճառով այդ ընկերությունները հավություն չի ունեցել իր տնտեսական գործընկերությունները իրականացնել։ Մենք աշխատում ենք իրենց հետ, որովհետեւ էնպիսի դուտումներ գտնենք, որ ցույց տա, որ հանքը վերաշահագործակ գործարկվի։ Ասեմ նաեւ, որ հենց այսօր մենք կստորագրենք նաեւ յուրս խոշորագույն հանքի հետ կապված փաստաթղթեր որոնք կազմար են այդ հանկի վերս կսելը։ Չեմ ուզում ժամանակից առաջ գնալ, այսօր ժամը 5-ին մենք 250 միլիոն դոլարանոց փաթեթ ենք ծորագրելու, որը դուդատարը վերս կսել եւս մի հանկ, որի վերաբերյալ վաղուց արդեն պարտավորություններ է կային։ Իսկ երբ Verdidian, Amusara, հա։ Եվ երրորդը, երբ որ մենք խոսում ենք մյուս թվերից, գա ժամանակ եւ եմ եկ ես թվեր իմ ժամ մասների քոսեն։ Կիսատ հիմա դու կարող ես ասել նույն հաջողությամբ իսկ ինչի՞ դուք չեք նշում շինարարությանը, իսկ ինչի՞ դուք չեք նշում սպասարկումը եւ այլն։ Դե քննդիրներ միշտ երկամ։ Դե քննդիրները եւ այդ քննդիրները պարոն Քերոյան անց։ Աշխատանքի քննդիրներ միշտ յան եւ այդ քննդիրները բոլորըս գիտենք եւ բոլորըս աշխատում ենք այդ քննդիրների լուսման ուղությամբ։ Առաջադանքում եք պարոն։ Ես մի հատ է հարց, կար Երորդ հարցը որն է արྩնաբերական հենց այս բուն նախագծի հետ կապված հարցը, տեսեք, մենք բազմաթիվ որոշումներ ունենք եվրասիական տնտեսական հանձնաժողովում, որոնք ռեալ կյանքում բավական բարդ է իրականացնել, հա, ասենք օրինակ դեղերի գราծման հետ կապված նախագծերը, ասենք դերևս ամբողջ ուժով չեն աշխատում եւ դա որոշակի առումով մեր գործընկեր երկրներում լրացիջ ավելորտ բյուրոկրատիայի պատճառով է տեղի ունենում։ Բնականաբար մենք, մենք մեր ջանքերը ուղում ենք, մենք մեր աշխատանքը նաև ուղում ենք միա ոչ միայն որոշումները կայացնելուն, այլ նաև որոշումներից հետո ռեալ արդյունքներ արցանագրելուն։ Հենց այդ պատճառով է, որ ասենք մի ընկերության ապրանքների համար մենք բավական երկար աշխատել ենք ու պայքարել ենք, որ այդ ընկերության հինգ անවանատեսակները, ապրանքատեսակները մտնեն ռեգիստրի մեջ եւ հիմա երբ որց ընթացը ավարտել ենք, մեր համար արդեն բոլոր խնդիրներն է դրա այդ փողկապակսած բարձա, եւ այդ խնդիրներից ոմանք էլ էսօր լուծում ենք նաեւ, բայց ընդհանրապես ասել որ սրանք այսօրվա օրենսդրական հատեթիկ կնարկումը բլոկեր ա եղել, այսինքն արկելակ ա եղել, որը պեսի ռեժտրում հայտնում են ապրանքներ, չի կարելի, այսինքն առանց այս օրենքների ընդունման են մենք ռեժտրում փաստացի մուտք են կարել ապրանքներ։ Այստեղ պետք է նաև ի նկատի ունենալ, ես պետք է նորից կրկնեմ, որ մենք ըստ էության ռեակտիվ մալմին ենք, այսինքն պետք է ընկերությունները դիմեն, որ մենք ներառենք, հա, գործընթացը այդպես է։ Իսկ այն մենք ոչ թե էկոնոմիկային նախար庁ը ոչ թե պետքա վերցնի ու ինքնակղող կարելի է ասet մուտքագրի ռեստր ապրանքներ, այդ պետքա ստանա հայտեր եւ այդ հայտերը իրականացնի, իրացնի։ Եվ այդ առումով էլի օգտվելով առithից կոճեմ անում մեր բոլոր արտադրողներին, արտոնաբերական ընկերություններին, ովքեր արտադրում են ապրանքներ, կնի դա մենից շատ տրիվիալ սննդի ոլորտից ու տելիքի ոլորտից վերջացած բարձր տեխնոլոգական ապրանքներով, եթե այդ ապրանքները ձեռք են բերվում Ռուսաստանի Դաշնության կամ ԵԱՏՄ այլ անդամ պետությունների պետական կամ մունիցիպալ մարմինների կողմից, անպայման դիմեն եկոնոմիկայի նախարարությանը այդ ապրանքները Եվրասիական տեսական ռեստրի արտոնաբերական ապրանքների Եվրասիական ռեստրում ընդգրկելու համար։ Շնորհակալություն առնում եմ այսինքն։ Ահա, տեսեք ամեն դեպքում եթե մենք օրենքի նախագիծը քննարկում այդ <little> <և> ե հի չ նախորդ անգամ նախորդ անգամ դուք ներկայացիք քիչ հետո այլ քաղաքացինության mass-ի օրենքում նմանելի փոփոխություն են ունենում Այսինքն տեխնիկական բնույթի փոփոխություններ, չգիտեմ կառավարությանը լիազոր մարմին ճանաչելու S+ M+, -S, որոնք տարիներ շարունակ, տարիներ շարունակ, ողջունեմ, ասում, որովհետև նախորդ ցինն էլ դուք նման նախագիծ ձեկուցեցիք, ընդունես։ Տարիներ շարունակ 2018 թվականին համանդրությունը փոխվելա, պահանջը փոխվելա։ Գույքագրել նման օրենքները, փաթեթով վերեր փոխելը բարդ բան չի էտ հետ 2-3 մասնագետի մի 7-8 ժամվա գործա։ Բայց տարիներ շարունակ էսfor մնում այ�� որինակ, քակ, է այդ իրավական որոշակյութությունը, օրինակ քաղաքաշինության այդ օրենքում գրածը, որ խնդիրներ է առաջացրել

որ իրենք հայտ կտան թե չէ այլ ընդհանրապես պիտի աշխատենք որ այդ հայտերը օկնենք նայե որ զևավորվեն Սա նոր ոլորտ է, այսինքն ռեակտիվից բացի պետք է լինենք պրոակտիվ։ Եվ պետք է գնանք այդ տնտեսվարող սուբյեկտներին, եթե օգնենք, բացատրենք իրենց դան։ Այդ 5 ապրանք շատ քիչ է։ Իմ արժունաբերությունը փarkածսու 30 տարվա այդքան բան չի, անկարող չի, որ այդ մեծ շուկայի համար ընդամենը 5 ապրանքա այն էլ 2 տարուց ավել ժամանակ հատվածում։ Արժեքանքի մեջ։ Շնորհակալություն։ Ահա ես մի հատ հարց տամ էլի պարոնավոց։ Այսինքն ի՞նչ ճիշտ հասկացա, որ դուք համաձայն եք, որ այս օրենքի նախագիծը նորմալ է ու երկու ամիս ժամկետով հետաձգելը սխալ է, այսինքն այդ ինքը բոլելավ ответը շատ։ Այո, եթե հարցը տալիս եք, պատ, ինչու? Որովհետեւ նախ առաջին հենց հիմնավորման մեջ է այդ փաստարկները বেরած, երկրորդը սփուլային գործընթաց է, որը ես ընդունում եմ, որ այո, այդպես պիտի լինի, չես կարող։ Միանգամից մի, մի վելյուտությամբ, բոլորը, դա ան դինամիկ process է։ Հիմա բա փուլերից մեկն էլ սա է, այն թվով ապրանքների համար այդ արտոնությունը կա։ Մարդիկ նստել էին, մտածել էին, ես առաջի ընդերցումը ընդունվելուց նաև այն տտտես վարողները որոնք սпасում են այդ հումքի ներկրման այդ արտոնությունը իրենց վարկագիծը կողնորոշեն մեկ է պետության մեջ ասենք կարող է փող վարչապետը փոխվում ենթադրենք նորից այս մարտ աստմալ եկեք մատելնային կարող է հինգ ապրանքել ավելացի հա կավելացնեք Ինչ է խանգարում, մենք արտաերտ նիստ անենք, եթե տնտեսությանը պետք է օգնենք, այս նախագիծը ընդունենք ազգային ժողովում, հաջորդ փուլով եւս 10 ապրանք մտնի։ Ես հույս ունեմ, այնտեղ չկան ապրանքներ, որ պետք չեն նեին։ Այսինքն այն ապրանքները, որ առաջին ներդրման փուլ են, դրանք այո հումքային ապրանք են, մեր տնտեսության համար պետք են եւ ժամ առաջ են օգուտ պետք տան։ Հիմա սա սա իա որ չի բռնում այս տեղ հակասությունները, մի կոմիտե ասում ենք էս, հետո շատ լավ, լրիվ ընդունում են որ պետք էս բարելագոք նախագծերը հնարավորինս արագ ընդունվեն ու նաև դտնում եմ որ ինչպես նշեցի, տնտեսական նախարարությունը մաքսիմալ արագ մինչև երկու ամսում կբերի, բայց իմ համամար մի մի հատ հարց անհասկանալի մնաց որ հռետորականը, բայց եթե դեպքում ինքը նորմալ նախագիծա ու կյանքը բարելավման տպտես վարողների ու սակ հնարավոր որ առաջ ա պետք է որ առաջ ընթունել։ Բայց ինչու՞ մեր ընդիմադիր գործընկերները կողջի կվիարեցին առաջին ընթերցմանը։ Ու շատ հետաքրքիր կլինի սпасել թե երկրորդ ընթերցման ժամանակ ձեր դիրքորոշումը ո՞նց է լինելու, որովհետեւ եթե կարևորում եք ու գտնում եք որ ça օր առաջ պետք է ընթուներ, հետեւաբար ձեր քվիարությամբ էլ կարծոմա պիտի դա արտահայտվի։ Գիտեք, քվեարկությունը, քվեարկություն, պարոն Տունյան, եւ այդ այդ մասով, բայց մենակ օրենքը, որը تنس գրենք եւ ընդունենք ինքնաբերաբար բերի արդյունքներ կամ հետեվանքներ, ցավոք չէ այդպես չի, դուք էլ լավ գիտեք, այսինքն դա պիտի կիրառվի։ Բայց հայս համար 25 րոպե ես հենց այդ մասին եմ խոսում, որ մի բան ասվում է, մեկ այլ բան արվում է, մի սпасում առաջանում է եւ այլն։ Այսինքն նախագիծ ընդունել օրենք ընդունել եւ դրա կիրարկումն ապահովել եւ օգուտներ ստանալ, կարծում եմ դրանք մի քիչ իրարից տարբեր են եւ եւ նաեւ ինդիմադիր գործունեության նաեւ նպատակադրումներն են այդ պիսին, այսինքն մենք շատ անգամներ եւ հիմնականում ավստա չենք, որ այդ փոփոխությունները, որոնք որոշակի նաեւ դրական բովանդակություն ունեն, կարող են կյանքի կոչվել ողջ ցավալով կամ չլինեն հակառակը։ Ինչտور է, ես բանալ։ Բա ես դրա մասին չի ասում, eteləm համաձայն, կարելի է օրինք ընդունել շատ լավ, հետո գիտա։ Մի քիչ չի։ Չեմ ուզում ոչ մի բան, ուղղակի դուք եք ուզում։ Համարում եմ, ça լավ, ուրենքա շուտ ընդունեք։ Համենասում եմ, որ քրարկենք, մեկը կարողա դա չաշխատի, համեն դուք ինքներդ կօգնեք վերակումը։ Բայց ինչի է, եթե լավ ուրենք եկեք մի ամուր քվիարկենք օրենքի նկատմամբ, շատ լավ, շատ լավ։ Չէ, սանքը ամեն դեպքում լավ, այլ հարցեր, ելույթներ։ Պամփեր կան ավելացնել բան ու չէ, շնորհակալություն։ Փոփոխություններ չունենք, չէ, առաջինից երկրորդը դուրս։ Ունենք։